Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, կարծում եմ գաղտնիք չէ, որ մարտի 1-ի դատավարությունը անկյունաքարային նշանակություն ունի Հայաստանում արդարության հաստատման և արդարադատության, այսպես ասած, հաղթանակի տեսանկյունից, բայց մենք ներկայումս տեսնում ենք, որ ստեղծվել է իրավիճակ, որ մարտի 1-ի դատավարությունը դոփում է տեղում, և հանրության մոտ ստեղծվում է տպավորություն, որ արհեստականորեն այդ դատավարությունը ձգձգվում է։ Ըստ ձեզ, որն է դրա պատճառը, ինչ հիմքեր կարող են լինել իմ նկարագրած այս խնդրի համար, որն է դատական իշխանության դերը այս հարցում, ինչ անելիք ունի դատական իշխանությունը սրա հետ կապված, արդյոք ունի, թե ոչ, և արդյոք չեք կարծում, որ այս գործը և այս արհեստական ձգձգումները կարող են վատ նախադեպ դառնալ նաև այլ գործերով դատավարությունների համար։ Շնորհակալություն։ Մտահոգությունները այդ հարցի հետ կապված, ես ձեզ հետ կիսում եմ լիովին, որովհետև մենք արդեն, եթե չեմ սխալվում, տարի 6-7 ամիսը և ավել է, ըստ էության նախապատրաստական, դատական նիստի նախապատրաստական փուլը չենք ավարտել։ Եվ բուն դատաքննություն չեն կարողանում մոտ գործել, բացի բացարկի, կալանքից, ազատման և այլ միջնորդություններից, որևէ այլ հարց չի քննարկվում։ Եվ դա, եթե ուշադիր հետևում ենք այդ դատավարությանը, ես մեկ-մեկ հետևում եմ ինտերնետ կայքերով, երևում է, որ դա պաշտպանական տակտիկա է։ Հիմա ինչ նպատակ են հետապնդում, ինձ թվում է հասկանալի է, ինչ են հետապնդում։ Նույնիսկ պատասխանել չարժի, բայց որ դա աննորմալ երևույթ է, և ես չեմ հիշում գոնե 90-ական թվականներից ի վեր, երբ որ եղել եմ այդ ոլորտում, աշխատել եմ, որև է դատաքննություն, որի նախապատրաստական փուլը գոնե 1-2 ամսից ավել տևի, էլ չեմ ասում տարի ու կես և այլ, դա նորմալ երևույթ է, այստեղ լուրջ մտորելու տեղի կա, լուրջ խորելու տեղի կա, ես նաև հիմա տենց լուծում չունեմ, ասեմ, թե ինչ պետք է արվի, հատկապես բարձագույն դատական խորհուրդը ինչ պետք է արվի, անի, որպեսզի դա արագանա, բայց որ այդ գործընթացը չափից ավել, այսպես արհեստական ձգձգվում է, ես ինչ տեղում մեկը մի բան հայտարարեց, մի թուղթ ստորագրեցին, հիմա բացարդների ու չգիտեմ ինչերի նոր շարք է սկսվել, ես ինչ երկրի, ես ինչ նախարարը սենց բան ասեց, հիմա նորից բացարդներ, ինձ թվում է դա իրավունքի չարաշահում է, տվյալ դեպքում պաշտպանության իրավունքի չարաշահում է, որտեղ ես հետևում եմ դատարանը, մեղադրողները, բավական բարեխիղճ, այսպես հանդուրժում են այդ բոլորը, բայց վաղուց այդ չարաշահման սահմանը կարծես թե արդեն այդ իրավունքի չարաշահման սահմանը անցել է, և պետք է դատաքննությունը սկսել։ Արձագանք ունեք, խնդրեմ։ Ես լիովին կիսում եմ ձեր տեսակետը, որ այդտեղ իրավանքի չարաշահում է և դա ըստ էության պաշտպանական տակտիկան է, պարզ է, թե ինչու է դա արվում, բայց ես ճիշտ եմ հասկանում, որ դուք կարծում եք, որ դատարանը ըստ էության չունի գործիք դրա դիմաց նառնելու, ես ճիշտ եմ դες հասկանում։ Չէ, դատարանը ունի այդպիսի գործիք, այդպիսի լիազորություններ, մեր գործերով այդ նախապատրաստական փուլը սկի մի օր չի տևել, օրինակ իմ գործով, մի օր, ունի դատարանը, ուղղակի դա պետք է լիարժեք կիրառել, և այսպես սկզբունքորեն կիրառել, ավելի բան չասեմ։